Ադրբեջանական իշխանությունները դրանք արհեստական են ի սկզբանե դրանք շղարշ են միջազգային համայնության համար արդարացում որպես ինչպես ինքս նշել եմ այսինքն արդարացում այդ ձգձգումների համար բայց բնականաբար այդ ընթացքում որպեսզի իրենք հասցնեն որքան հնարավոր է շատ քաղաքական ռազմական օգուտներ ստանալ եւ բնականաբար իրենց նպատակն է գերիների հարցը առասարակ այդ մարդասիրական հարցը իսկ լավագույն միջոցը գերիներն են այսպես ասած դարձնել քաղաքական սակարկությունների առարկա, առիվտրի առարկա եւ դրա լավագույն ապացույցը Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահների եւ առաջին տիկնոջ Թուրքիա առաջին տիկնոջ խոսակցությունն է եւ որը պետք է ասեմ այդ տեսանյութը բավականին լայն տարածում է ստացել միջազգային կազմակերպություններում եւ որպես ապացույց պարզապես մենք նման նաեւ ապացույցների հիման վրա պետք է այս երևույթները փորձենք նաեւ ճիշտ գնահատականներ եւ պատկերացումները աշխարհում ըստայդ եմ ձևավորել։ Ես ասեմ ձեզ, որ ադրբեջանական իշխանությունները հիմա ամեն ինչ փնտրում են, ամեն ինչ անում են, որպեսզի որևէ կերպ լեգիտիմացնեն այդ դատավարությունները եւ օրինականացնեն։ Այդ առումով մենք էլ պետք է զգուշ լինենք, որպեսզի հնարավորություն չտանք նրանց դա անելու։ Գերիների փոխանակման գործընթացների հետ կապված ես ուզում եմ ասել, որ գիտեք, ես անցյալ շաբաթ Ստրասբուրգում էի, բավականին բարձրաստիճան քննարկումներ եղան Եվրոպայի խորհրդի ղեկավար մարմինների հետ, դրանցից մեկի վերաբերյալ ես ընդհանրապես հայտարարություն տարածել, եւ ես ձեզ ասեմ, օրինակ, մենք պետք է ճիշտ է քարտեզների հետ կապված, այո, մենք մարդասիրական հարցերը Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը միշտ են կարեւոր, բայց գիտեք ինչ, մենք չպետք է թույլ տանք, որ միջազգային հանրության մոտ ձևավորվի մոտեցում, որ այ տեսեք, հենա գործընթացը ընթանում բավականին լավ է, դե հիմա մաս-մաս է ընթանում, ոչինչ, դե հիմա թող մի ամսում չի լուծվի, վեց ամսում կլուծվի։ Այստեղ հարցը իրականում այն է, որը ես նաեւ միջազգային գործընկերներին ասում, որ պետք է երբեք թույլ չտալ ադրբեջանական իշխանություններին տեղափոխել գերիների հետ կապված հարցը կապել այլ հարցերի հետ ու քաղաքականացնել։ Գերիների հետ կապված, վերադարձի հետ կապված հարցերը, անգամ եթե այս նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ չլինեին, դրանք միևնույն է միջազգային իրավունքով լուծված հարցեր էին։ Նրանք պետք է վերադարձնեին գերիներին եւ դրանով հարցը այդտեղ հարցի պատասխանը տրված է։ Իսկ ադրբեջանական իշխանությունները, այո, քաղաքական առևտրի առարկա դարձնելով, եւ գիտեք ինչ, նրանք նաեւ մեր մոնիտորինգ ակնհայտույց է տալիս, որ այդ դատավարությունների յուրաքանչյուր անգամ նկարների հրապարակումը, տարածումը, որը ադրբեջանական մեդիան հատուկ կազմակերպած վերնագրերով է տարածում, հայ ահաբեկիչները, հայկական մարդասպանները եւ այլն, դա առաջացնում է, մենք նաեւ հետո ուսումնասիրում ենք սոցիալական ցանցերը, մոնիտորինգ ենք անում, լրացուցիչ ալիք է ստեղծում նաեւ իրենց ներսում հասարակությունում այդ ատելության ու թշնամանքի զարգացման հետ կապված։ Կարևոր է գերիների հետ կապված, գիտեք, մենք խոսեցինք մեր գործընկերները, պարոն Կիրակոսյանը ներկայացրեց իր աշխատանքը մարդու իրավունքների եվրոպական դատարանի հետ կապված, Տիկին Սահակյանը նաև նույնպես այդ աշխատանքը, բայց ես կարծում եմ, մենք պետք է նաև երբեք չպետք է մեր կառավարությունը մոռանա միջազգային այլ կազմակերպությունները, իհարկե կամ ոչ թե մոռանա, այլ այսպես անտեսի, ոչ պակաս կարևորություն տա միջազգային այլ կազմակերպություններում աշխատանքներին, որովհետև օրինակ տեսեք, ընդամենը 1 ամիս առաջ Բաքվի Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը նորից էլի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ մարդասիրական մարմինների նամակ է գրել եւ նորից էլի դատավարությունները բոլոր այս հարցերը փորձել է օգտագործել եւ քաղաքական նպատակներով էլի դարձնել այս հարցը քաղաքական սակարկությունների առարկա։ Եվ հետո գիտեք իրենք ինչ են անում։ Շատ միջազգային այլ կառույցներում ձևավորում են, փորձում են ձևավորել կամ այսպես ասած դիրքորոշումներ ստանալ այսպես կոչված ապացույցներ եւ հետո դրանք օգտագործել այլ հարթակներում, այդ թվում մարդու իրավունքների եվրոպական դատարանում իրենց որպես փաստարկներ։ Հետեւաբար սա նույնպես շատ կարեւոր է, որպեսզի նկատի ունենանք։ Մյուս հարցն էլ այն է, որ գերիների հետ կապված մեր գործողությունները չպետք է մենակ լինեն, գիտեք ինչ, մեր տղաներին, ովքեր այնտեղ են եւ քաղաքացիական անձինք եւ զինծառայողները վերադարձնենք ու ինքնանպատակ դրանով ավարտենք, այլ մենք ինստիտուցիոնալ այնպիսի հիմքեր ստեղծենք, որոնք կանխարգելիչ լինեն նաեւ հետագայի համար, որովհետեւ տեսեք, Գեղարքունիքում այս վերջումը չի եղավ, այդ Գերեվար 6 հոգու Գերեվարումը, որից դեռ մի քանիսը մնում են Ադրբեջանում, այսինքն մենք պետք է պատրաստ լինենք, որ եւ աշխարհին ցույց տանք, այս ձևավորենք այս կարևոր հիմքերը, ամրացնենք այս իրավական մեր քայլերի։ Ես գերիների հետ կապված մի հարցի եմ ուզում անդրադառնալ, որը վերաբերում է ներքին քաղաքականության։
մեր կառավարությունը նաև պետք է ներսում ունենա համակարգված քաղաքականություն, որովհետև պետք է միշտ նկատի ունենանք, որ ադրբեջանական իշխանությունները շատ մանրամասն մոնիտորինգ են անում ու ուշադրության, կարելի ասել մանրադիտակով ուշադրության ներքո են պահում այն ինչ կատարվում է մեր հասարակությունը։ Եվ բնականաբար քաղում են իրենց ինչ պետք է, այդվում որպես ապացույց օգտագործում են դրսում։ Օրինակ, եթե դուք Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի այս վերջին նամակը նայեք, դուք կտեսնեք, որ անհետ կորածների հետ կապված վերջին իրադարձությունները նամակի հիմքում է եւ իրեն ի օգուտ նաեւ իրենց այդտեղից պարզ դառնում, որքան մանրամասն են ամեն ինչ ուսումնասիրում։ Օրինակ, մենք պետք է գերիների վերադարձված գերիների հետ կապված, գիտեք, քաղաքականությունը լինի այն, որ օգտագործենք ստացվող ինֆորմացիան, այդ ողջ այսպես տեղեկությունները, որ ի նպաստը բերենք հետագայում ավելի հեշտ վերադարձնելու համար մեր մյուս գերիներին, բայց այլ ոչ թե օրինակ ասենք ավելի խոցելի վիճակի դնելով եկածներին, որը նաև նրանց այդ պատճառով լրացուցիչ հրապարակվող ավելորդ ինֆորմացիան խանգարում է, օրինակ անձնական տվյալների հրապարակումը այս վերջում։ Իմ կարծիքով դա նույնիսկ եթե ընտանիքների համաձայնությունը կա, դա էլ մեծ հարց է, արդյոք նույնիսկ գրավոր համաձայնության պայմաններում կարելի է հրապարակել թե չէ, որովհետև մենք դրանով նրանց դնում ենք խոցելի վիճակում ուշադրության ներքո, հետո հարցազրույցներ, տարբեր ինֆորմացիայի հրապարակումներ, մենք հասկանում ենք, չէ՞, ինչ պայմաններում են մեր գերիներին այնտեղ պահում կամ վերաբերմունքը ինչպիսին է։ Հիմա տեսեք, եթե դրան հակառակ հայտարարություններ լինում են, նաև մենք արձանագրել ենք որոշ պաշտոնյաների կողմից, հանրային գործիչների կողմից, միգուցե ինչ որ լավ նպատակով, չգիտեմ, կամ չհասկանալով եւ այլն, տարբեր կարողներ, բայց արդյունքում ստացվում է այնպես, որ դրանք, օրինակ, ես ստացել եմ մի քանի զեկույցներ այնտեղից եկած, որտեղ ամբողջությամբ հերքում են հայկական կողմի դիրքորոշումները եւ ասում են, գիտեք ինչ կա, Հայաստանում են նաեւ ասում, ինչ պայմաններում են գերիները, դուք ինչ եք ուզում մեզանից, ինչ պայման կարող են, հասկանում եք, դրա համար այստեղ մենք պետք է ուշադիր լինենք, բացի այդ նաեւ գերիների հետ կապված նրանք էլ, չէ՞, որ վերադառնում են, ընտանիքներ ունեն, զգացմունքների նկատմամբ նույնպես պետք է հարգանք լինի, ի վերջո երեխաների հարցեր կան, ընտանիքների զգացմունքների, այս հարցերը նույնպես մենք պետք է նկատի ունենանք եւ այստեղ պետք է ունենանք համակարգված պետական քաղաքականություն, որպեսզի ներքին հարցերը չխոչընդոտեն, չխանգարեն մեր արտաքին աշխարհում մեր պայքարի հարցերին, այսպես